Գյուրջան Կասկադ, հասանելի բնակարաններ 65 ամիս մարման ժամկետով։ Պարոն Նահապետյան, քաղաքական կոռուպցիան կոռուպցիայի դրսևորումներից մեկն է, բայց ձեր զեկույցում ես որևէ կերպ չհանդիպեցի որևէ դեպքի, թե գրավոր, թե բանավոր ներկայացրած, որը կգնահատվեր որպես քաղաքական կոռուպցիա։ Եթե սխալվում եմ, կխնդրեի ուղղեք, եթե այդ դեպքերը ես կար ու ես չեմ նկատել։ Իսկ ինչ է քաղաքական կոռուպցիան, ես դասագրքային ձևակերպումը տամ, դա պաշտոն զբաղեցնող անձանց հիմնականում գաղտնի կերպով անձնական կամ նեղ խմբակային շահերով պայմանավորված այնպիսի քաղաքական որոշումների կայացում է, որոնք ուղղակի կամ անուղղակի կերպով նպաստում կամ ողջամտորեն կարող են նպաստել քաղաքական բնականոն զարգացման խախտմանն ու խոչընդոտմանը։ Հիմա բոլորիս հայտնի է, որ վարչապետը SMS հաղորդագրությամբ պաշտոնից ազատեց ԲԴԽ նախագահին, պատգամավորների դիմեց, ներքին գործերի նախարար, քննչական կոմիտեի նախագահ, հակակոռուպցիոն կոմիտեի ղեկավար, որին փոխարինում եք այսօր դուք։ Հիմա այս ամենը քաղաքական կոռուպցիայի դրսևորում է, թե ոչ, այդ SMS-ների հաղորդագրությամբ պաշտոնից ազատվելու հրահանգ տալը քաղաքական կոռուպցիայի դրսևորում է, թե ոչ, եթե այո, վարույթ հարուցվել է, թե ոչ, ինչ ընթացքի մեջ է, եթե ոչ, ինչպես կհիմնավորեք, որ ոչ, այդ սահմանումն էլ այդ սահմանման համատեքստում, եւ եթե ոչ, նաեւ որն է ըստ ձեզ քաղաքական կոռուպցիան, ինչպես կբնութագրեք քաղաքական կոռուպցիան որպես հակակոռուպցիան կոմիտեի ներկայիս ղեկավար։ Շնորհակալություն, տիկին Կյուրերյան։ Նախ նշեմ, որ քաղաքական կոռուպցիա հասկացություն հակակոռուպցիոն կոմիտեի համար չկա։ Կա կոռուպցիա, կոռուպցիոն հանցանքներ, որոնք նախատեսված են քրեական օրենսգրքում։ Ձեր կողմից նշված քաղաքական կոռուպցիա տերմինը քրեական օրենսգրքի որևէ տեղ մենք չենք հանդիպում։ Բնութագրումը դուք տվեցիք, ես չեմ կարող այդ մասին որևէ բնութագրում տալ։ Նաև նշեմ, որ ձեր կողմից նկարագրված արարքների մասով էլ ես կոռուպցիոն որևէ հոդվածի հատկանիշ համենայն դեպս այս բանին չտեսա։ Շնորհակալություն։ Խնդրեմ արձագանք։ Այսինքն ԲԴԽ անկախ մարմնի նախագահին SMS-ով պաշտոնից ազատման դիմում գրելու հրահանգ տալը վարչապետի կողմից ըստ ձեզ օրենքի խախտում չի, սահմանադրության խախտում չի եւ դուք այդտեղ որևէ խախտում չեք տեսնում։ Տիկին Կյուրերյան, նորից եմ նշում, դուք խոսում եք քաղաքական կոռուպցիա հասկացության մասին։ Ես ձեր հարցադրմանը պատասխանում եմ, որ նման տերմին քրեական օրենսգրքում չկա։ Կան կոռուպցիոն հանցանքներ եւ ձեր կողմից որևէ հանցանքի վերաբերյալ տվյալ չներկայացվեց ինձ։ Շնորհակալություն։